սիրելին էր, ես միանգամ եմ ճիշտ է կիսվել, բայց շատ շատերն օր են բաժանորդակրվել մեր ալիքում, ինչպես նաև շատերն էլ հնարավոր է որ չեն տեսել, թե ինչպես կարելի է եգիպտացորենը եպելիս այն չափազանց համեղ դարձնել, և ինչպես կարելի է շատ հեշտությամբ ազատել եգիպտացորենը իր միջուկից, ինչպես կարելի այն անել։ Ահա, վերցնենք եգիպտացորենը, վերցրել ենք։ Սկզբից այս մեջտեղի հատվածը կհանենք, այսպես փոքրիկ դանակների օգնությամբ։ Իմիջայլոց այս դանակներն է շատ հարմար են օգտագործել ու շատ մաճելի, 90 թե 80 դրամ եմ ընտանը քնել ու շատ հարմար գործի անում։ Ահա, նայեք, այսպես մեջտեղի հատվածը սկզբից կհանենք, ահա, սա երբ հանեցինք, որ վրայից կիսենք, տեսեք ան, եգիպտացորենը, որ վրայից կիսում ես, կեսի չատը մնում է վրան, դրա համար, եթե այսպես կդրենք մեջ տեղի հատվածը միայն հանենք, շատ հեշտ կլինի, այն ու հետև, ոչ թե այս վարից, այլ այս վերևից, այսպես կհանենք, ինքը շատ հեշտությամբ արդեն դուրս կգա, տեսեք, շատ հեշտությամբ դուրս կգա հատիկները, տեսեք, ինչքան հեշտ է դուրս գալիս, շատ հեշտությամբ, ասենք եգիպտացորենի պահածով պետք է սարքել, այսպես արագ արագ դուրս կգա ու կհանեք, էլ չեմ մյուսները ցույց տա, արդեն դուք ինքներդ կանեք, մի ինչ է վեր, կարող եք այսպես քանդեք, նախ կիսելուց իր կեսը կորցնում ենք եգիպտացորենի, եթե եփած կամ հում վիճակում ենք անում, հա, արագ արագ ինքը դուրս է գալիս, տեսեք, ահա, իսկ եպելուց ինչպես անենք, որ ունենա յուրահատուկ, հա, եպելու ընթացքում նախ այս մազմզուկները լրիվ մաքրում ենք, ուրեմն ջրի մեջ, երբ որ լցնում ենք կացայի մեջ և եպում ենք, ասենք ջրի մեջ, հիմա ես սա եպելու եմ, սա ուղագից ես համար ցույց տվեցի, պահածո չեմ պատրաստելու, ջրի մեջ պարզապես լցնելու եմ մեկ ճաշի կտար, պեսոք, հիմա ցույց տամ ձեզ, ահա, տեսեք, լցնում ենք մեկ ճաշի կտար, պեսոք, ոչ մի դեպքում եգիպտացորենը եպելուց աղ չեք գցում, սա նորից եմ ասեմ, ոչ ինչ, դեպուս մեկ երկու բաժանորդներ, ովքեր նորեկ են, նորից կասեմ, շատ համեղ կստացվի, եթե պարզապես կավելացնեք, պեսոք, և կտնենք կհեռը, մինչև եփվելը, արագ կեփվի, ավելի համեղ կլինի, և ամենակարևորը ավելի հյութալի, հուսով եմ, որ սիրելիներ կարողացած ես, ինչ-որ չափով օգտակար լինել, ովքեր առաջին անգամ են մեր ալիք այցելել, բաժանորդակրվեք, կիսվեք մյուսների հետ, ինձ թվում է, որ կարողացա չափազանց կարևոր խորհուրդներով ձեզ օգտակար լինել, եթե այո, ուրեմն ընդունում եք լայքեր։